Մարդկային գործոնն է եթերում եւ այսօր հարգարժան հյուրերի ներկայությամբ մենք բարձրաձայնում ենք մեր հերոսների անցած ճանապարհը 1990 թվականին հոկտեմբերին Մոնթեին վերջապես հաջողվում է գալ Հայաստան։ Մինչև 1991 թվականի սեպտեմբերը նա զուգընթաց կատարում է գիտական ու զինվորական աշխատանքներ։ 1991 թվականի սեպտեմբերի 12-ին իբրև թարգմանիչ Ավոկ Եղծանվամբ մեկնում է Արցախի հյուսիսային դարպաս Շահումյանի շրջան։ Մոնթե Մելքոնյանը մասնակցում է Հայաստանի Հանրապետության Իջևանի, Ճամբարակի, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Շահումյանի Մարտակերտի Մարտունիի շրջանների ինքնապաշտպանական և ազատագրական մարտերին։ Ահա այս պահին ես ուզում եմ հարց ուղղել մի մարդու, ով անմիջականորեն եղել է այս ամենի կենտրոնում, ինքն էլ կրել է և ցավը, և ուրախությունը, և հպարտությունը, պարոն Յենի Գոմշյան։ Նախ բարի գալուս, շնորհակալ ենք, որ այսօր եկել եք իսկապես։ Ես կխնդրեի պատմեք ամենից տպավորված պահերը, որոնք մենք որքան էլ փորձենք ներկայացնել կամ կարդալ գրքերով, միևնույն է, այդքան հասկանալի ու հասանելի չի լինի մեզ համար։ Ինչպիսին էր Մոնթեն։ Եթե մենք փորձենք տեսնել, թե Մոնթեն ինչ իրականացրեց և ինչի համար գրեց ազգային հերոսի և Հայաստանի Հանրապետությունում և նաև Արցախի Հանրապետությունում հերոսի գոչում, մենք կարող ենք դա բնութագրել գործնական դրվագներով։ Ես կասեի, որ դա հիմնականում նրա գադարած այն իսկապես էական, իսկապես առանցքային տեղակատարությունն է, որ նա ունեցավ Արցախյան ազատամարտի ընթացքում, հիմնականում հետևյալում։ Մոնթեն, ինչպես դուք ներկայացրիք, և Հայաստանի Հանրապետության ու Ադրբեջանի սահմանակցում և նաև Շահումյանի շրջանում 1991-ին զինվորական գործունեություն ունենալուց հետո 92-ի փետրվարին նշանակվեց Լեռնային Ղարաբաղի Արցախի Մարդունու շրջանի նախ շտաբի պետ, հետո հրամանատար։ Ես ասեմ, որ Մարդունու շրջանը այդ ժամանակ Լեռնային Ղարաբաղի 5 շրջաններից ամենաթույլ և ամենաթույլ գազմագերպած շրջանն էր, եթե ոչ, այսինքն շրջաններից մեկն էր, եթե ոչ ամենաթույլը, և Մոնթեին հաջողվեց կարճ ժամանակվա ընթացքում այդ շրջանը վերածել, կարելի է ասել, ամրագուր մի աբարաժի, և որը դվեց իր արդյունքը։ Ինչն էր այն շարժիչը, որը աշխատեցնում էր Մոնթեի մեջ այդ հզոր զորավարին, գենետիկ կոդներ, հայրենասիրության նկատմամբ իր առանձնահատուկ վերաբերմունքներ, չգիտեմ, ծնողական այն սերն էր, որը ներարկվել էր նրա մեջ, ինչն էր։ Եվ ասելով Մոնթե Մելքոնյան, ես կարող եմ ասել Գորգիսյան, կարող եմ ասել Կրպեյան, Քչախոյան, շատ-շատ-շատ տարբեր անուններ տալ։ Այո, դա Մոնթեի բարակայում նախ և առաջ նրա խորը գիտակցությունն էր, գիտակցություն իր ազգի պատմության, ազգի շարունակականության անհրաժեշտության և այդ շարունակականությունը ապահովելու, երաշխավորելու իր անձի ներդրման գիտակցության, այսինքն Մոնթեի մոտ ամենաբարձ ձևով դրված է այն գիտակցությունը, որ ինքը պետք է մասնակցություն ունենա հազարամյակներից եկած հայ ազգի պատմության շարունակության, և դա միգուցե զարմանալի, միգուցե ընդհակառակը բացարձակապես ոչ զարմանալի, այնպիսի մի մարդու բարակայում, որը ծնվել էր Միացյալ Նահանգներում, արդեն երրորդ սերնդի ամերիկացի, թվում է, ինչպես, թվում էր, թե այո, այսինքն ոչ միայն ինքը հայերեն չէր խոսում, իր ծնողները հայերեն չէին խոսում, որովհետև իր ծնողները ևս Ամերիկայում էին ծնված, իրենց մոտ հայկականությունը բավական աղոտված էր, բայց արմատները գեների մեջ դա մնացել էր, և նա երբ գիտակցեց իր հայկականության, մինչ այդ ինքը ծանոթացել էր աշխարհի բազմաթիվ մշակույթների, բայց գտավ իրը, իր սեպականը, և առանց սնաբարձության, առանց ազգայնամոլության, նա կդավ, որ իր բարդականությունն է ազգային իր տեղակատարությունը կատարելը, և ես անպայման գուզեի շեշտել, որ Մոնթե Մելքոնյանի բարակայում և բոլոր իսկական հերոսների բարակայում ազգային և մարդկայինը չեն կարող իրարից դարպաժանված լինել, այսինքն Մոնթեի համար հայրենի հողի ազատակվումը նշանակում է ստեղծել պայմաններ, որտեղ հայ մարդը պիտի ապրեր ազատ և ինքնիշխան, և զուտ անձնական կետնի վրա նրա չափազանց համեստությունը, ամենայն բարձությունը,
բարձությունը իսկապես, այսինքն նա բացարձակապես ձևականություն չուներ, նյութական արժեքների նկատմամբ նրա բացարձակ անդարբերությունը, խստաբանչությունը, խստաբանչություն ուրիշներից առաջ իր անձի նկատմամբ, խստաբանչություն, որը իրեն իրավունք էր տալիս այդ խստաբանչությունը բանչել նաև ուրիշներից, այո։ Շնորհակալություն, պարոն Ենիգոմշյան, թույլ տվեք հիշեցնել հենց Մոնթեի խոսքերը. Անցյալին Սփյուռքի մեջ բայկարած եմ մեր ժողովրդի իրավունքներուն համար եւ այստեղ կգտնվիմ նույն պատճառի համար։ Ասիգա այդ նույն պայքարի շարունակությունն է։